Այսօր առցանց լրատվամիջոցներից մեկը գրել էր, թե վարչապետ Նիկոլ Փաշինյանը կուսակցության հրատապ նիստ է գումարել։ Որոշում է կայացրել հրաժարական տալ և սեպտեմբերի 10-ին արտահերթ խորհրդարանական ընտրություններ անցկացնել։ Վարչապետի մամուլի խոսնակն ազելի Բաղդասարյանը ֆակտորեյեմի հետ զրույցում նման լուրը անլուրջ որակեց։ Լրատվամիջոցը լուրը հրապարակել է կմակագրությամբ, ինչից ենթադրելի է, որ այն ապրիլ 1-ի անկատակ է։ Չնայած դրան, այլ առցանց լրատվամիջոցներ սկսել են կիսվել դրանով, լուրը տարածում է գտել նաև ադրբեջանական մեդիատիրույթում։ Շուրջ 1 տարի էկոնոմիկայի նախարարի տեղակալի ժամանակավոր պաշտոնակատար նշանակված Աշխեն Շիրվանյանը այսօր ազատվել է զբաղեցրած պաշտոնից, որոշումը ստորագրել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց մասնագիտացման և աշխատանքի տեղավորման ծրագրով 397 պայմանագիր կա ստորագրած։ Ընթացքի մեջ են նոր պայմանագրեր։ Կարելի է ասել, պաշտոնապես այս ծրագրով սկսել է աշխատել 397 անձ։ Այս մասին հայտնել է աշխատանքի և սոցիալական հարցերի փոխնախարար Ռուբեն Սարգսյանը։ Ծրագրին դիմելու համար անհրաժեշտ է, որ անձը լինի Արցախից տեղահանված և վերջին 3 ամսվա ընթացքում աշխատանք չունենա։ Քննարկվում է երիտասարդական քաղաքականության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագիծ, որով նախատեսվում է երիտասարդների տարիքային նոր շեմ սահմանել։ Օրենքի նախագծով երիտասարդ է համարվում 13-ից 30 տարեկան քաղաքացին, իսկ այդ հարցում հիմք է ընդունվել եվրոպական լավագույն փորձը։ Սահմանվել է նաև երիտասարդ ընտանիք հասկացությունը, որտեղ ամուսիններից առնվազն մեկը երիտասարդ է, և նրանց գումարային տարիքը չի գերազանցում 70-ը։ Ազգային ժողովրդավարական բևեռի ղեկավարների տներում և գրասենյակներում խուզարկություններով հայտնաբերվել են քննությանը հետաքրքրող բազմաթիվ իրեր, այդ թվում նաև ռազմական նշանակության։ Այս մասին ֆակտորեյեմին հայտնել է քնչական կոմիտեի խոսնակ Գոր Աբրահամյանը։ Հիշեցնենք, որ մարտի 29-ին ոստիկանության նոր բաժնի տարածքում ահաբեկչության գործով խուզարկություններ են իրականացվել ԱԺԲ ղեկավար կազմի, այդ թվում Ժիրայր Սեֆիլյանի, Կարո Եղնուկյանի, ինչպես նաև նրանց աջակիցների բնակարաններում։ Երևանի քաղաքապետարանը մտադիր է համայնքային հավաքակայանը համալրել շուրջ 250 էլեկտրական ավտոբուսներով։ Այս մասին նշվել է Երևանի քաղաքապետարանի հերթական գործակարգավարական խորհրդակցության ժամանակ։ 2024-ին Հայաստանում կարմրուկի 241 դեպք է գրանցվել, որից 141-ը երեխա, 100-ը մեծահասակ, 22 մարդ հոսպիտալացվել է, բժշկական կենտրոններից դուրս է գրվել 174 մարդ։ Տասնյակ հազարավոր իսրայելցիներ Կիրակի օրը մարտի 31-ին կրկին դուրս են եկել փողոց բողոքելու կառավարության քաղաքականության դեմ, որը գլխավորում է աճ պահպանողական վարչապետ Բենյամին Նեթանյահուն։ Ակցիան անցկացվել է Երուսաղեմում խորհրդարանի շենքի մոտ, գրել է Դոլչե Վելեի ռուսական ծառայությունը։ Ցուցարարները պահանջել են կառավարության հրաժարականը և արտահերտ ընտրություններ, ինչպես նաև գործարքի շուտապույտ կնքում Համասի գրոհայինների կողմից պատանդների ազատ արձակման համար։ ԱՄՆ զինված ուժերի կենտրոնական հրամանատարությունը հայտնել է, որ Միացյալ Նահանգներն իրականացրել է օթով հումանիտար օգնության հերթական խմբականակի առաքումը Գազայի հատվածի հյուսիսային մաս։ Թուրքիայում տեղական ընտրություններում գլխավոր հաղթողը թուրքական ժողովրդավարության դրսևորումն է, հայտարարել է նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը, խոսելով իր առաջնորդած արդարություն և զարգացում իշխող կուսակցության կենտրոնակայանում։ Անկախ արդյունքներից, այս ընտրությունների հաղթողը լինելու է առաջին հերթին մեր ժողովրդավարությունը և մեր ժողովրդի կամքը։ Ընտրական մարաթոնի հաղթողը ոչ միայն թեկնածուներն էին, այլև ամբողջ Թուրքիան, բոլոր 85 միլիոն քաղաքացիները, անկախ նրանց քաղաքական համոզմունքներից, նշել է Թուրքիայի ղեկավարը։ Կիրակի անցկացված դիմ ընտրությունների արդյունքում ժողովրդահանրապետական կուսակցությունը ստանում է 35 քաղաքների ղեկավարությունը, իսկ կառավարող կուսակցությունը 24 քաղաքների։